Կարողացել ենք ստեղծենք միավոր, որը որ կարողացել է գրավի, ազատագրի ու ոգի բայի։ Ու կորցնել տեղ-տեղ։ Դե պատերազմը կարա կորցնել։ Բայց դա եմ ասում։ Ես չեմ սիրում, երբ որ կենթանի մարդուն, մանավանդ մարդկանց, ում ես անձամբ եմ ճանաչել, որ իրանց սկսում են սա շատ սպիտակացնել, էլի։ Գիպսից արձան են սարքում։ Ես վաղուց սպիտակ մարդկանց չեմ հավատում։ Հիմա Վազգենի կերպարը շատ են սպիտակացնում։ Ինքը շատ նյարդինար ֆիգուրա էր, շատ, բայց որ ինքը հայրենասեր էր, դա 1,000,000%։ Ինքը այս երկիրը գժիրը սիրում էր։ Իրա ոչ օրդինալ լինելու մեջ էր, բայց տարբերության մեջ էր նաև, որ ինքը կարողացավ միգուցե հավաքի այդ մարդկանց ու այդ մարդկանց իրաց լեզվով ինքը կարացավ գլխավորը, ինքը կարացավ պասիոնար, շատ հաճախ հանցագործ մարդկանց միավորի կարգ ու կանոն սիրող կամ կարգ ու կանոնով շարժվող ռազմական գործի հետ։ Սկացի իրար հետ շատ պասիոնար անձեր են եղել, որոնք որ հանցագործ են եղել ու մասնակցել են այս ամեն ինչին։ Ու շատ տարբեր են եղել, բայց այո, շատ ջոկատներ, մեկը մյուսից մի ուրիշ ձևի տարբերվում էին։ Ես Վազգենին ճիշտն ասած, բանա մի ձև եմ ուզում բնութագրեմ, որը այ ոնց որ կարճ փորձեցի բնութագրեմ, ինչքան ասենք իմ շատախոսությունը թույլ տվեց ինձ, տենց Վազգենին բնութագրեմ կարճ, էլի։ Շատ հաճախ դες քանի որ փակ գործողությունների էի մասնակցում, հասարակության համար փակ գախնի։ Եղել է շատ անգամ, երբ որ ինչ-որ մարդ է եկել, ընդունարանից տեղյակ եմ պահել եւ Վազգենը չի ուզեցել, որ այդ մարդը ինձ տեսնի։ Կամ ես այդ մարդուն տեսնեմ։ Ու ինձ մտնում էր կողքի սենյակը հանգստի սենյակ կոչվածը։ Փոքրիկ դիվան, մի հատ կրեսլո, բաղնիկ զուգարան, դուշևոյով եւ պոլկեք գրքերով։ Ասեմ, ես այդտենց սենյակներում էլի եմ եղել եւ գրքի պոլկեքով, ասենք, շկաֆեր շատ եմ տեսել։ Բայց Վազգենինը ինձ ինչով դուր եկավ։ Իր մոտ պոլկայի վրայի գրքերը միշտ փոխվում էին։ Երբ որ առաջի անգամ նկատեցի, որ փոխվում է, բացեցի մի քանի հատ թերթեցի եւ նկատեցի, որ բոլորը թերթած էին, արանքները զակլատկե կար, վրեկները նշումներ կար արած։ Դա նշանակում է ինքնակարդությունով էր հաճախ զբաղվում, ինքը իր վրա աշխատում էր, իսկ դա շատ կարևոր էր եւ ասեմ ավելին, առաջի իր հրամանները ոնց որ կինոից հեռնային։ Դա էլ է նորմալ, բայց իհարկե։ Ինքը ո՞ր է պիտի սովորացնել։ Բայց 92 թվականին արդեն կիրթ բավականին խելամիտ հրամաններ էի ստանում։ 93-4-ին դե չասեմ, արդեն ինքը երևակայի մենակ չէր ինչ-որ որոշումներ ընդունում, որովհետև շտաբ կար լուրջ, պատմավեպերի մակարդակի վրա սկսեց պատերազմը, իսկ ավարտեց այդ տաք փուլը, պատերազմը չի ավարտվել առեսօր, տաք փուլը 94 թվականին ինքը ավարտվեց, արդեն խելամիտ, կարող է շատ բաներից ասենք անտեղյակ, բայց մարդ, որը որ նույնիսկ գլխավոր շտաբի պետի բացակայության դեպքում կարողանում էր գրագետ որոշումներ ընդունել։ Դա շատ բան արժելի։ Հիմա մեր պաշտպանության նախարարը կամ ծրոնից մի ժամանակ առաջ ի վիճակի էր նման որոշումներ ընդունել, որ գլխավոր շտաբի պետի բացակայության ժամանակ չզգացվի, որ ինքը շտաբի պետը ստեղ չի։ Քաղաքացիական պատերազմը, որ ռուսական կայսրության տարածքում տեղի էր ունենում, ընդ կար մի հատ կերպար, որը սովետը շատ վատաբանեց, շատ, բայց ինքն էր քաղաքացիական այդ եղբայրասպան պատերազմի հաղթողը,
շատ իրան վատաբանեցին, հետո բանը ինքը հավակնություններ ուներ երկրի ղեկավարի, ուրիշ մեկը դառավ, իրան վտարեցին, փախավ, տարբեր տեղեր պահկվեց, վերջը տապորեցին Մեքսիկայում։ Ես Լև Տրոցկու հետ եմ։ Լև Տրոցկին աբսոլյուտ ռազմական գործից անտեղյակ մարդ էր։ Աբսոլյուտ։ Բայց կարողացավ կպցնի իրար չկպնողը։ Նույնը արել է Վազգենը Հայաստանի Հանրապետությունում։ Ինքը կարողացավ ինտելիգենտ սիսական ջոկատի հրամանատարին նախկին հանցագործ, ասենք, ջոկատի հրամանատարի հետ միտեղ կռվացնել ոչ թե իրար դեմ, այլ հակառակորդի դեմ, որ իրանք շատ օրգանիկ էին իրար հետ։ Փախչելու տեղ չկա։ Բաժանորդագրվիր եւ իմացիր ավելին։